Ասուլիս հումորի մասին, հումորով եւ հումորիստի հետ։ Ապրիլի 1-ին Արմ Կոմեդիի հատուկ թղթակիցը սովորական բանախոսի դերում է, կոլեգաներից դժգոհ է, իր կատակները հաղորդումից պարբերաբար հանում են չափից շատ լուրջ լինելու պատճառով։ Նարեկն ու Սերգեյը 1-1 տարօրինակ հավաքների են մասնակցում, տարօրինակ են պահում իրենց ընդհանրապես։ Բայց ես աշխատում եմ առաջություն չունենամ։ Ասուլիսի ընթացքում լուրջ անդրադարձ եղավ միայն հումորին։ Մհեր Խաչատրյանը ոլորտը 100%-ով ազատ է համարում, արգելքներ 21-րդ դարում չկան։ Կարելի անդրադառնալ ամեն ինչին ու ամեն մեկին, բնականաբար չափի զգացում, այսինքն անձը չվիրավորելով, արժանապատվությունը չվիրավորելով, չեմ կարծում, որ այսօր 21-րդ դարում կա արգելված թեմա, եթե արվում է չափի մեջ ու ճիշտ։ Հումորը թթուտան չէ, բայց ամեն մեկի բան է։ Մհեր Խաչատրյանն իրեն հումորիստ չի համարում, ուղղակի ճիշտ պահին հայտնվել է ճիշտ տեղում, մնացածը բախտի բան է։ Ես ինձ չեմ համարում հայկական հումորի ներկայացուցիչ, դեռ շատ շուտ է դրա մասին խոսալը։ Ինձ թվում է այդ օրը չի էլ գա։ Ես ուղղակի, չգիտեմ, ուղղակի ազատ ժամանակ եմ ունենում, հնարավորություն տալիս են, ես էլ ինչի՞ չօգտվես այդ հնարավորությունից։ Կես կատակ, կես լուրջ, Մհերը պատրաստվում է իր թիմից բաժանվել, ասում է նախագիծ է սկսելու Արմ Կոմեդիի փոխարեն Թարմ Կոմեդի։ Սպարտակ Գրիշյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։